Բարև ձեզ ընկերներ, ձեզ հետ Վահրամ Միրատյանը, 4 մարտեցին կրթի ու կուրսի հեղինակ։ Այսօր խոսելու ենք մի թեմայով, որի մասին հարցեր շատ են տալիս. արդյունավետ բիզնես ստարտ, ինչ բիզնես անել, ինչ բիզնես ոլորտում սկսել, որպեսզի հաջողության հասնել, խոսքը Հայաստանի մասին է, բնականաբար։ Ես հիմա մի քանի օրինակներ կբերեմ, որը Հայաստանի համար արդյունավետ է, ամբողջ աշխարհի համար է արդյունավետ, բայց ավելի այսպես աղքատ շուկաների համար ավելի ադապտացված մեթոդներ են։ Ուրեմն, արդյունավետ բիզնես ստարտի համար առաջին տարբերակը, այսինքն ինչ ոլորտ ընտրել, որպեսզի հաջողության հասնել, առաջին տարբերակը դա էքսպերտային կարգավիճակն է։ Պետք է հասկանալ, թե դուք որ ոլորտում ունեք էքսպերտի կարգավիճակ, որ ոլորտում եք լավ մասնագետ, որ ոլորտում եք ավելի լավ հասկանում, քան մյուսները, ավելի լավ հասկանում, քան շատերը։ Երբ որ ընտրում եք, հասկանում եք այդ ոլորտը, որ կա, որ դուք այստեղ էքսպերտ եք, պետք է փորձեք այդ ոլորտը մոնետիզացնել, այսինքն հնարավորն է կոմերցիոնալիզացնել, ստանալ գումար ստանալ։ Այդ առաջին տարբերակն է, այսինքն դուք որ ոլորտում եք էքսպերտ եւ ինչպես կարող եք դա մոնետիզացնել, ինչպես կարող եք դա վերացնել գումարի։ Երկրորդ տարբերակը դա այսպես ամբողջ պահանջարկ կարելի ասել, ցանկացած երկրներում, ցանկացած ժամանակաշրջանում կան ոլորտներ, որտեղ որ հասարակության մեծ պահանջարկ ունի եւ հասարակության կողմից այդ ոլորտը մեծ սպառում է, ճիշտ է, այդ դեպքում մրցակիցներն կան շուկայում, բայց բնականաբար քանի որ պահանջարկը մեծ է, ավելի հեշտ է մտնել այդպիսի դաշտ։ Հիմա եթե Հայաստանում օրինակով ասեմ, այդ մաչելի ինչ-որ շուկաներ, մաչելի օրինակներ կբերեմ, օրինակ չգիտեմ, սմարթֆոնի աքսեսուարներ, ինչ-որ կաշվի աքսեսուար ներ եւ նիվալեն։ Ոնց հասկանալ, այդ տվյալ ոլորտը պահանջարկ ունի, պահանջարկը մեծ է, թե մեծ չի։ Առաջինը պետք է հասկանալ, թե Google-ում կամ Yandex-ում քանի մարդ է որոնում տվյալ հարցումով։ Երկրորդը, մեր Հայաստանի դեպքում պետք է հասկանալ, թե օրինակ լիստում ինչքան հայտարարություններ կան դրա հետ կապված։ Եթե հայտարարությունը շատ է դրա հետ կապված, նշանակում է ոլորտը մեծ է, նշանակում է հնարավոր է մտնել այդ ոլորտ։ Եթե հայտարարությունը քիչ է, նշանակում է ոլորտը փոքր է, հետևաբար ավելի բարդ է։ Այսինքն երկրորդ տարբերակը ոլորտի ընտրությունը դա հասկանալ, մեծ պահանջարկ կա թե չկա, կամ այդպես ամբողջ գնում է այդ ոլորտի հետևից թե ոչ։ Այդ երկրորդ տարբերակն։ Երրորդ տարբերակը անել այն, ինչ սիրում եք։ Այս թեմայով էլ շատ են խորհուրդ տալիս, զբաղվել այն ոլորտով, ինչը որ սիրում եք, բայց դա փորձել վերածել բիզնեսի։ Օրինակ, չգիտեմ, սիրում եք նկարել, օրինակ սիրում եք համակարգչային խաղեր խաղալ, սիրում եք գեղեցիկ հագնվել, չէ՞, պետք է, կամ սիրում եք լավ գեղեցիկ սանրվել, եթե աղջիկներին է վերաբերում, փորձեք դա մոնետիզացնել։ Եթե սիրում եք գեղեցիկ հագնվել, լավ կարողանում եք հագուստ ընտրել, նշանակում է դուք կարող եք զբաղվել հագուստի վաճառքով, օրինակ եթե տղա եք տղաների, աղջիկ եք աղջիկների, ու այդպես շարունակ, այսինքն այն գործը, ինչով որ սիրում եք, փորձում եք մոնետիզացնել այդ գործը, փորձում եք ստանալ շահույթ եւ վերածել բիզնեսի։ Այս երրորդ տարբերակն է բիզնես ստարտի հետ կապված։ Չորրորդ տարբերակը դա վաճառող դառնալ։ Ինչ է իրանից ներկայացնում վաճառող դառնալ։ Բիզնես սկսելու համար լավագույն տարբերակները ըստ մասնագիտությունների, եթե խոսենք, դա վաճառող եւ մարքեթոլոգն են, քանի որ իրենք կարողանում են ապրանքը առաջ մղեն, կարողանում են ապրանքը վաճառեն։ Հիմա ես միշտ խորհուրդ եմ տալիս այն մարդիկ, ովքեր որ ուզում են ինչ-որ բիզնեսով զբաղվեն, սկզբում խորհուրդ եմ տալիս՝ գնացեք զբաղվեք վաճառներով։ Եթե դուք կարողանաք այդ եթից ապրանքը վերցնել եւ բետ եթում վաճառել ու զգաք, որ արդեն բավական մեծ է, չգիտեմ, ամիսը հասել է X շրջանառության, այդ դեպքում կարող եք արդեն ռիսկի դիմել, այդ եթում արտադրել։ Միշտ Հայաստանում, չգիտեմ ինչից է այդպես, բոլորը սկսում են արտադրությունից, երևի խորհրդային միությունից է գալիս, քանի որ խորհրդային միությունը հիմնական խնդիրը արտադրելն էր, այս մոտ էլ հիմնականում արդեն մտածում են արտադրության մասին, այսինքն եթե ուզում են, չգիտեմ, կոշիկի խանութ բացել, մտածում են սկզբից ոնց անեն կոշիկը արտադրենք, հաճախ են այդպես մտածում, բայց իրականում պետք է սկզբում այդ կոշիկը վաճառել, երբ որ կոշիկ լավ կվաճառեք, մի քանի տարի կմասնակցենք, կմեծացնեք, հետո կարող եք մտածել արտադրության մասին, այսինքն չորրորդ տարբերակը բիզնես ստարտի համար, բիզնես ստարտի թեմայով, դա արդյունավետ վաճառող դառնալն է, լավ վաճառող դառնալ, երբ որ դուք լավ վաճառող եք, կարող եք լավ գործարար արդեն դառնալ արևմուտքում, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործարարների մեծ մաս դուրս են եկել վաճարտի բաժնից, այսինքն այն մարդիկ, ովքեր չեն ժառանգել իրենց հարստությունը, ովքեր որ իրենց քրտինքով են ստեղծել, մեծ մասը դուրս են եկել վաճարտի բաժիններից, քանի որ վաճառողները միշտ ստացվում են լավագույն բիզնեսմենները։ Սա 4 տարբերակներ, եւ 5-րդ վերջին տարբերակը բիզնես ոլորտ ընտրելու հետ կապված, դա փորձելն է։ Ցավոք չստարտի, շատերի մոտ 1-2 անհաջող փորձ հետո ել չեն սկսում զբաղվել այդ ոլորտով, ընդհանրապես կարող փոխեն ուղղությունը, բիզնեսով չզբաղվեն եւ այլն, անհաջող
հաջող փորձ հետո, բայց ուրեմն միջազգային հետազոտություն տալիս, որ միջին ու 6-րդ անգամից հետո նոր 10-ը մարդկաց մոտ, հետեւաբար երբ որ փորձում եք, պետք է նկատ ունենաք, որ նորմալ է, եթե առաջի անգամ չստացվի կամ երկրորդ անգամ չստացվի կամ երրորդ անգամ չստացվի, ուղղակի փորձը պետք է դիտարկել որպես կրթություն, փորձը չպետք է դիտարկել որպես անհաջողություն, եթե հաջողության չհասակ, պետք է ուղղակի պատասխանություն վերցնեք ձեր վրա ու դիտարկեք որպես կրթություն, որպես դրական փորձ, որպեսզի երկրորդ անգամ ավելի լավ ստացվի։ Այսինքն եւ վերջին տարբերակը, 5-րդ տարբերակը, փորձել տարբեր ոլորտներ, կարող եք միաժամանակ փորձել, կարող եք դեմ ինչ որ ժամանակը շրջանում եք, փորձեր օրինակ ամիսը 1, ես փորձում, 1 ամիս ես ոլորտում փորձարկում, 1 ամիս հետո այդ ոլորտին զգումար բերում է, թե չէ, եթե չի բերում, անցնում մյուս ոլորտին ու այդպես շարունակ, այսինքն 5-րդ տարբերակը փորձել, փորձել այնքան ոլորտներ, մինչև որ կստացվի, մինչև որ կզգաք, որ այստեղ կարողանում եք գումար աշխատել ու հենց այդ ոլորտում է շարունակել։ Այսպես, եթե ամփոփեմ, խոսեցի 5 թեմաների մասին, 5 տարբերակների մասին, թե ինչպես բիզնես հիմնելու ոլորտներ ընտրել Հայաստանում արդյունավետ բիզնես ստարտի համար։ Տեսեք, մտածեք, քննարկեք, հասկացեք, որն է ձեր համար ավելի հարմար և սկսեք։ Իսկ սկսել երբեք ուշ չի, միշտ էլ հնարավոր է։ Ձեզ հետ Վարան Միրատյանն էր, 4 մարտեցին բլոգով, հաջողություն։